Բարի երեկո, եթերում զինուժն է։ Այսօր հունվարի 28-ն է, հայկական տոնացույցի կարևորագույն օրերից մեկը, որն առանձնանում է իր բովանդակությամբ, գաղափարախոսությամբ և նշանակությամբ։ Հայոց ազգային բանակը 31 տարեկան է։ Ստեղծման, կայացման ու զարգացման երկար դժվարին ճանապարհ, որն ինչպես նախկինում, այնպես էլ այսօր ուղեկցվում է ծառացած մարտահրավերները հաղթահարելով, փխրուն խաղաղությունը պահպանելով, մեր հայրենիքի պաշտպանությունն ու անվտանգությունը ապահովելով. Հայոց բանակն ու հայզորական իրավամբ մեծ դերակատարում են ունեցել մեր պետականության կերտման ու պաշտպանության, հայ ժողովրդի հարատևման գործում։ Այսօրը բոլորինն է, բոլոր նրանցը, ում միտքը սամանին է հայ զինվորի և սպայի հետ երկարատև խաղաղության սպասումով։ Ու թեև հայկական զինուժը դժվարին ժամանակներ է ապրում, դիմակայելով սամանային և անվտանգային լուրջ խնդիրների, այնուամենայնիվ մեր բանակի, մեր զինվորների ոգին նույնն է։ Հայ զորականը պատրաստ է նույնպիսի պատվով և նվիրումով պաշտպանելու հայոց հողն ու հայրենիքը։ Պատերազմից դասեր քաղած հայոց ազգային բանակը օրեցօր ոտքի է կանգնում, ամրապնդում մարտունակությունը, հստակ ուրվագծված անելիքներով փորձում սահուն անցում կատարել պրոֆեսիոնալ բանակ գաղափարի իրագործմանը։ 31-ամյա պատմություն ու բանակաշինության դժվարին ուղի, զինված ուժերի կազմավորման օրը պաշտպանական գերատեսչությունում տեղի ունեցել հավաք խորհրդակցություն։ Բանակի այցեքարտը, անդրադարձ 30 տարի առաջ կազմավորված զինված ուժերի պատվո պահակային վաշտին։ Եվ վերածննդի պատմություն մեր օրյա հերոսի ընտանիքում, փոքրիկ Անգելինան դարձել է Մանուկյանների ապրելու նոր հույսն ու լույսը։ Եվ այսպես այսօր հունվարի 28-ն է և ավանդույթի համաձայն երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունն այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն։ Բարձրաստիճան այրերը հարգանքի տուրք են մատուցել և ծաղիկներ խոնարել հանուն հայրենիքի իրենց կյանքը զոհած հայորդիների շիրիմներին։ Օրվա խորհրդով պաշտպանական գերատեսչությունում կայացել է նաև հավաք խորհրդակցություն, որին ներկա էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հունվարի 28-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի է ունեցել հավաք խորհրդակցություն նվիրված հայկական բանակի կազմավորման 31-ամյակին։ Միջոցառմանը մասնակցել են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անվտանգության խորհրդի անդամներ, բարձրաստիճան պաշտոնյաներ ու զինվորականներ։ Ներկաները մեկ րոպե լռությամբ հարգել են հունվարի 19-ի ողբերգական դեպքի հետևանքով զոհված զինվորների հիշատակը։ Շնորհակալություն։ Ելույթի սկզբում պաշտպանական գերատեսչության ղեկավարը նշեց, որ անտարբերությունը, անկարգապահությունը զինված ուժերում չեն կարող տեղ գտնել։ Դրանք աններելի են և յուրաքանչյուրը պետք է հետևություն անի վերջին իրադարձություններից, խմբագրի անելիքներն ու կատարի պարտականությունները պատշաճ։ Հունվարի 28-ը ինձ համար որպես պաշտպանության նախարար ոչ միայն բանակի տոնն է, այլև նախորդ տարին կատարած աշխատանքի արվացի, չարվացի գնահատականի օրն է։ Այն մի կարևոր փուլ է, երբ ամենքս մեզ հարց տալիս, պիտի վստահ լինենք, որ մեր պարտականություններում թերանալիս անգամ մեղավորության բաժին չենք ունեցել, բայց փաստ է, որ 2022 թվականը որքան էլ մեր տքնաջան աշխատանքի արդյունքում որոշակի հաջողություններ է արձանագրել, ակնհայտ է, որ կան բազում թերացումներ և այդ բազում խնդիրների հետ մենք առերեսվելու, այնի գիտություն ընդունելու և սխալները չկրկնելու պարտավորություն ունենք։ Անդրադառնալով 2022-ի սեպտեմբերյան դեպքերին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը նշեց, որ զինված ուժերի ստորաբաժանումների զինծառայողները խիզախության ու կամքի դրսևորմամբ ցույց տվեցին, որ հայ զինվորը կանգնած է սահմանին և անգամ կյանքի գնով պատրաստ է պաշտպանել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։
Սա մեր պատասխանատվությունն է եւ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելը յուրաքանչյուրի սպարտքն է, զինված ուժերի յուրաքանչյուր սպայի եւ հայրենիքի յուրաքանչյուր զինվորի։ Սա իհարկե առաջին քայլն է, նշույլն է առ այն, որ մեր ողնաշարը շտկման ճանապարհին է, բայց նաեւ այն բավարար չէ եւ 2023 թվականը ինձ համար որպես պաշտպանության նախարար, որպես գերատեսչության պատասխանատու ձեր առաջ, պարոն վարչապետ, ձեր առաջ նաև պարտավորության ստանձնում է, որ 2023-ը պետք է դառնա սխալների խմբագրման, անհնարին է իրականություն դարձնելու ջանքերով մեր ողնաշարը շտկելու տարի։ Յուրաքանչյուրն, ով կրում է ուսադիր, ով անհրաժեշտ պահին պատրաստ է համալրել բանակի շարքերը, պետք է պատրաստ լինի անմնացորդ նվիրել կյանքը հանուն հայրենիքի։ Նախարար Պապիկյանը հավելեց նաև, որ 2023-ը պետք է դարձնել ոչ միայն դիմակայելու, այլ նաև մտածելու, խելամիտ ու հնարամիտ լինելու տարի։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի յուրաքանչյուր սպայի աչքերում տեսնել ավյուն, տեսնել ցանկություն, պայծառ հայացք, որը միտված է մեր երկրի պաշտպանունակությունը օր առաջ ավելի ամուր, ավելի լավը դարձնելու։ Հայոց բանակի դերը, հայ զինվորի դերն ու կոչումը մեր պետականության հարատևությունն ու ամրությունը պաշտպանելն է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մշտապես պիտի լինեն մեր պետականության ապավենը և մեր պետականության հարատևման հիմնական գրավականը։ 2023-ը նպատակ ու տեսլական ունեցող զինվորականի համար լինելու է վերելքի հնարավորության տարի, ասաց նախարարն ու ընդգծեց, որ սահմանափակ գիտելիքով ու լճացած զինվորականի համար 2023-ը կլինի բանակին ու զինված ուժերին հրաժեշտ տալու տարի։ 2023-ը պետք է լինի նոր սկզբի, անխոնջ ու քրտնաջան աշխատանքի տարի, իսկ բոլորիս նպատակը օր առաջ Հայաստանի Հանրապետության սահմանը և տարածքային ամբողջականությունն առավել ամուր դարձնելն է։ Շնորհավորում եմ բոլորիս Հայոց բանակի 31-րդ տարեդարձի կապակցությամբ, ուզում եմ մաղթել հաջողություն բոլոր զինվորականներին այս բարդ ու պատասխանատու դերակատարման մեջ։ Ես ուզում եմ ձեզ ավյուն, կորով և հայրենիքին անմնացորդ ծառայելու կամք ցանկանալ։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ բոլորիս։ Շնորհավորելով ներկաներին բանակի կազմավորման 31-ամյակի արդիվ, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շեշտեց, որ բանակի և պետության որակական կապը շատ ուղիղ է։ Այդ կապը պետք է պարտադրի, որպեսզի բանակի և պետության որակի զարգացումը լինի մեր ամենօրյա աշխատանքը, բայց դրա համար պետք է առերեսվել խնդիրներին։ Այստեղից պետք է սկսել։ Մեր բոլոր գործողությունները պետք է հիմնված լինեն իմացության և ճանաչողության վրա։ Պետք է ճանաչենք մեր խնդիրների, բոլոր ձախողումների և հաջողությունների էությունը։ Բանակը առաջին հերթին հենված է սպայի ինստիտուտի վրա։ Եվ մենք պետք է արձանագրենք մի բան, որ սպայական կոչման և սպայական աշխատանքի վարկը պետության անվտանգության խնդիր է։ Սպան չի կարող չապահովել սեփական ընտանիքի բարեկեցություն։ Սա պետք է լինի մեր ամենակարևոր արձանագրում։ Հայաստանի Հանրապետությունում սպայի ընտանիքը պետք է լինի բարեկեցիկ։ Սա է մեր մարտավարական նպատակը և ես խնդրով ենք մենք առաջնորդվելու։ Սպա լինելը պետք է նշանակի առանձնահատուկ որակների կրում, սպա լինելը պետք է լինի առանձնահատուկ առաքելության գիտակցում և պրոֆեսիոնալ մասնագիտական առանձնահատուկ հմտությունների իմացություն։ Մեզ անհրաժեշտ է ուժեղ և պրոֆեսիոնալ բանակ, ուժեղ հոգով, ուժեղ իմացությամբ, ուժեղ ինտելեկտով, ուժեղ բասկով, ուժեղ ժամանակակից տեխնոլոգիաներին տիրապետելով, բայց էլի ուզում եմ կրկնել, որ բանակը մեզ անհրաժեշտ է ոչ թե պատերազմի, այլ խաղաղության համար, որովհետև զինված ուժերի բարեփոխումները առաջին հերթին մեզ համար կարևոր է կառավարության որդեգրած խաղաղության որակարգը առաջ մղելու համար։
Ուզում մեր բոլոր սպաներին, գեներալներին, զինվորներին, շարքայիններին, քաղաքացիական ծառայողներին, ովքեր ազնիվ եւ ազնվեր ծառայություն են մատուցում հայրենիքին, բոլորիդ շնորհակալություն հայտնել այդ առիթով։ Մենք շատ դժվար ճանապարհ ենք անցնում եւ ինչպես կանցնենք այդ ճանապարհը, կախված է մեզնից, բացառապես մեզնից։ Եվ մեր կամքից, մեր հավատից, մեր նվիրումից, մեր ազնվությունից ես բոլորիս հաջողություն եմ մաղթում եւ կրկին շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր ծառայում են ոչ միայն եւ ոչ այնքան գործի աշխատանքի բերումով, այլ նաեւ հոգու, սրտի, հավատի եւ առաքելության գիտակցության բոլորով։ Շնորհակալ եմ բոլորիցդ եւ շնորհավորում եմ մեզ բոլորիս Հայկական բանակի 31-րդ տարեդարձի առիթով։ Հայկական բանակի կազմավորման 31-ամյակի նվիրված հավաքորորդակցության ավարտին հայտարարվեցին 2022-ի ուսումնական տարվա արդյունքներով, մարտական պատրաստության բարձր ցուցանիշներով, զինվորական օրինակելի կարգապահությամբ լավագույնը ճանաչված զորամիավորումն ու զորամասերը։ Քանի որ բանակն ամենօրյա եւ 24-ժամյա գործունեություն ծավալող կառույց է, բոլոր ուղություններով փոփոխություններ եւ բարեփոխումներ իրականացնելու անհրաժեշտությունը կարելի է ասել միշտ եղել է եւ լինելու է։ Զինված ուժերում մեկնարկել են մի շարք բարեփոխումներ, որոնց հիմքում որակապես նոր բանակ ունենալու գաղափարն է։ Բարձրացնելով զինվորական ծառայության գրավչությունը, ամուր հիմք ստեղծել պրոֆեսիոնալ բանակ ձևավորելու համար։ 2022-ը սկսվեց, շարունակվեց ու ավարտվեց զինված ուժերի արդիականացման ուղված մի շարք նախաձեռնությունների քննարկմամբ ու ներդրմամբ։ Հեռանկարային նոր ծրագրեր, որոնց հիմքում որակապես նոր բանակ ունենալու գաղափարն է։ Վերերքի այդ նշաձողին հասնելու առաջնահերթ ծրագրերից է պաշտպան հայրենիացը։ Պայմանագրային զինվորական ծառայության անցման այս համակարգն արդեն գործողության մեջ է սոցիալական արտոնությունների շոշափելի փաթեթով։ Կարծում եմ, որ բոլորս մեր ներդրումը պետք է ունենանք Հայոց բանակի շենացման հարցում։ Բացի դրանից, որ ինձ համար պատիվ է ծառայել Հայոց բանակում, ծրագիրը լայն հնարավորություններ է տալիս, որպեսզի մենք կերտենք մեր ապագան։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը նոր հնարավորություն է տալիս զինվորներին թողնել ժամկետային զինվորական ծառայությունը եւ անցնել պայմանագրային զինվորական ծառայության։ Ին նպաստ հայազգի զորացման, Հայոց բանակի շենացման, քանի որ հայրենիքը սկսվում է հենց սահմանից։ Պատիվ ունեմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը պաշտպանելով մեր երկիրը։ Զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների շարքում սա մեկն է այն կարևոր ուղություններից, որի նպատակն է բարձրացնել զինվորական ծառայության գրավչությունը, ամուր հիմք ստեղծել պրոֆեսիոնալ բանակ ձևավորելու համար։ Առաջ անգամ որ ծրագրի մասին լսեցի, ցանկություն հայտնեցի, բավականին ոգևորված եմ, պետք է լավ ծառայեմ, առաջվա դրված խնդիրներս լավ կատարեմ։ Բացի նրանից, որ մեր ներդրում ենք ունենում Հայկական բանակում, նաև լայն հնարավորություններ է տալիս մեր ապագան ճիշտ կերտելու համար։ Ծրագիրը նաև հնարավորություն է տալիս մեզ բոլորիս, որ 5 տարվա ընթացքում ստանանք բարձրագույն կրթություն հերակա որպես ուսանող։ Ծրագրի հաջող մեկնարկի մասին է փաստում ոչ միայն հայրենիաց պաշտպանների զինվորական լավ մասնագետ դառնալու, պատվով ու փառքով ծառայելու պատրաստակամությունը, այլ նաև առաջին խմբի շահառուների զգալի մեծ թիվը, որն իր հերթին մրցակցային խթան կդառնա լավագույն կադրերի ընտրության հարցում։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը շարքային և սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով անցնել ծառայության 5 տարի ժամկետով, պայմանագրի կնքման օրվանից ստանալով բարձր և երաշխավորված աշխատավարձ։ Ատեստավորման և մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նախատեսվում են նաև հավելավճարներ, իսկ պայմանագրի ժամկետի ավարտին ծրագրի շահառուն կստանա 5 միլիոն դրամ պատվովճար։
Ռազմական կրթության որակի վերափոխման ու զինծառայողների սոցիալական խնդիրների լուծմանն է ուղված պաշտպանական բարեփոխումների պատկառելի հատվածը։ Խոսքն այս դեպքում 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություններ ընդունված կուրսանտներին ուսումն ավարտելուց հետո անհատույց օգտագործման իրավունքով ծառայողական բնակարանների հատկացման մասին է։ Ռազմական համալսարանի շրջանավարտին պետությունը հատկացնելու է 28 միլիոն 500 դրամ արժողության բնակարան, որը սպայելի արժեք սեփականությունը կդառնա ծառայության 20 տարվա ավարտից հետո։ Պատրաստ եմ ազնվիրաբար ծառայել հայրենիքիս, ինչպես նաև շատ պարտավորեցնողային փաստը, որը պետությունը մեզ ապահովելու բնակարանով, որը մեզ երիտասարդներին շատ օգտակար է լինելու այն առումով, որ ունենալու ենք մեր սեփական տանիքը եւ սոցիալական ապահովության առումով մեկ կարևոր խնդիր լուծված է լինելու։ Շատ կարևոր է, որ պետությունը զինծառայողի կողքին է, այս նոր ծրագիրը ել ավելի է ոգեշնչում եւ պարտավորեցնում, այն լավ հնարավորություն է մեզ համար, որպեսզի ել ավելի լավ սովորենք եւ ավելի լավ մասնագետներ դառնանք։ Ինձ համար մեծ պատիվ է կրել այս համազգեստը, ինչպես նաեւ իմ ընտանիքի անդամների համար։ Ես ընտրել եմ հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը և պատրաստ եմ, ինչպես ասում ենք, զինվորական երթման մեջ ազնվիրաբար ծառայել հայրենիքիս։ Երկը շատ կարևոր է և միաժամանակ շատ պարտավորեցնող է, որ պետությունը մեզ տրամադրելու է բնակարաններ, և մենք մեր գործը կատարելիս կարող ենք այդ հարցի մասին չմտածել։ Հայրենիքի պաշտպանի մասնագիտությունն ընտրած կուրսանտները համոզված են, սոցիալական այս բաղադրիչը մրցակցային լուրջ խթան է դառնալու կուրսանտների ուսման գործընթացում։ Նախաձեռնությունը միանգամից մի քանի խնդիր է լուծում։ Եթե մինչև վերջերս մտահոգիչ էր ռազմական համալսարանների դիմորդների քանակը, ապա այժմ ակնկալվում է, որ այս հարցում էական առաջընթաց կարձանագրվի, կառաջանա մրցակցություն համալսարանական տեղերի համար։ Դիմորդների ընտրությունը կկատարվի առավել խիստ չափորոշիչներով, ինչն ուղղակիորեն դրական կանդրադառնա կուրսանտների, իսկ հետագայում նաև շրջանավարտ սպաների մասնագիտական որակների վրա։ Բանակը վերափոխելու եւ այն պրոֆեսիոնալ դարձնելու ծրագրի չափազանց կարևոր ուղություններից մեկն էլ ատեստավորման գործընթացն է։ Շուտով մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պայմանագրային զինծառայողները կամավոր ատեստավորման համար հանձնելու են տեսական եւ գործնական քննություններ, ֆիզիկական եւ կրակային պատրաստությունից մասնագիտական թեմաներից։ Դրանց արդյունքների հիման վրա կառավարության որոշմամբ սահմանվելու են հավելավճարներ, ընդ որում բավականին զգալի չափով։ Այս և մի շարք այլ ձևաչափերով փոփոխությունները անհրաժեշտություն են, որոնց հեռանկարային վերջնարդյունքը պետք է դառնա սահունանցումը պրոֆեսիոնալ բանակի։ Ընդ որում, բարեփոխումները շարունակական են ու բոլոր ուղություններով, ոչ միայն զինծառայողների սոցիալական վիճակի բարելավման, այլ նաև նոր սպառազինության ձեռքբերման, հայրենական ռազմարդյունաբերության զարգացման, անվտանգության բարձրացման, առաջնագծի վերազինման, ինժեներական կահավորման և նոր ենթակառուցվածքներ ստեղծելու մասով։ Մեկնարկը տրված է ի նպաստ մեր երկրի և զինված ուժերի զարգացման ու հզորացման։ Անկախության կայացման բարդ և դժվարին ճանապարհին հայկական բանակի ձևավորմանը զուգահեռ կազմավորվեց նաև զինված ուժերի պատվո-պահակային վաշտը, որը կարճ ժամանակում դարձավ մեր պետության և բանակի այցեքարտը։ Անցնելով պատվաբեր ուղի, բանակի գրեթե հասակակի ստորաբաժանումն այսօր ամփոփում է իր 30-ամյա գործունեությունն ու անցած ուղին։ Պատվո-պահակախմբին է վստահված օտարերկրյա պետությունների ղեկավարների դիմավորման և ճանապարհման արարողությունները։ Առանց նրա մասնակցության չի նշվում պետության և բանակի համար կարևոր ոչ մի միջոցառում։ Ուստի այս ստորաբաժանման կազմում ծառայող յուրաքանչյուր զինվոր և սպա քաջգիտակցում է այն մեծ վստահությունն ու պատասխանատվությունը, որ դրված է իրենց ուսերին։ Պատվո-պահակային վաշտ։ Առանց նրանց մասնակցության չի նշվում պետական զինված ուժերի համար կարևոր և ոչ մի միջոցառում։ Հայկական բանակի պատվո-պահակային վաշտը ոչ միայն զինված ուժերի ներակայացածության, այլև պետության ինքնիշխանության ու հզորության առավաճյան է նրա այցեքարտը։ Վաշտը կազմավորվել է 1993 թվականի հունվարի 18-ին։ Ստորաբաժանման առաջին հրամանատարը գնդապետ Աշոտ Հակոբյանն էր։ 90-ից սկսած արդեն սպայի կոչումով ծառայում եմ ռուսական բանակում, միջայլոց պատվո-պահակային վաշտի հրամանատարի հանդիսանում, հետո երբ որ կազմավորվեց մեր բանակը, տեղափոխվեց 92-ին հայկական բանակ, ծառայել եմ սահմանապահ զորքերի հատուկ նշանակության գումարտակում, 93 թվականին սահմանից հետ կանչեցին, հարկավոր էր ստեղծել պատվո-պահակախումբը, ցավոք առաջին միջոցառումը եղավ Մոնտեմելքոյանի հուղարկավորությունը, հետո Յուրա Հովհանեսյանի, իսկ պետական
արագ կարգով նախատեսված միջոցառումը եղել է Պավել Գրաչովի դիմավորումը, որ այն ժամանակ 94 թվականին հանդիսանում էր Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարը։ Պատվոպահակայինի համար օտարերկրյա առաջին բարձրաստիճան հյուրի այցը հիշարժան էր հատկապես հրամանատարի համար։ Երևանում գեներալ Գրաչովին վաշտով դիմավորելու և ճանապարհելու արդյունքում ժամանակից շուտ ստանում է զինվորական նոր կոչում։ Հիշում է Գրաչովի խոսքերը. «Պատվոպահակայինի հրամանատարը չի կարող լինել ավակ լեյտենանտ, նույն օրը արտահերթ կապիտանի կոչման է արժանանում»։ Մեր դիմավորման արդյունք եղավ այն, որ ես դիմավորում եմ Պավել Գրաչովին ավակ լեյտենանտի ուսադիրներով, ճանապարհում եմ արդեն կապիտանի ուսադիրներով»։ Գնդապետ Հակոբյանն առանձնացնում է նաև 2015 թվականին Մոսկվայում հաղթանակի շքերթին մասնակցությունը։ Հրամանատարն այդ շքերթն ինչ-որ իմաստով նաև ոչ պաշտոնական մրցույթ է համարում։ Վստահեցնում է, մեր վաշտը ԱՊՀ տարածքում կարելի է համեմատել միայն Ռուսաստանի ստորաբաժանման հետ։ Մենք նրանց չենք զիջում, միայն տարիների փորձն է իրենն ասում։ Մոսկվայի պատվոպահական ստորաբաժանումն ավելի քան 60 տարեկան է։ Պատվոպահակախումբը ներկայացրել է նաև մեր զինված ուժերը Խարիզում, Մոսկվայում երկու անգամ շքերթի մասնակցությամբ, Աբու Դաբիում և պատվոպահական վաշտը, ինչպես երկրի զինանշանը և երկրի դրոշը, հանդիսանում է երկրի խորհրդանիշներից մեկը։ Այս պահին վաշտը ներկայանում է փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանի հրամանատարությամբ։ Ընդանիքումս կային զինվորականներ, գրավիչ էր համազգեստը և ցանկալի էր ծառայությունը հայոց բանակում։ Որոշեցին տունվել ռազմական ինստիտուտ։ Ինստիտուտը ավարտելուց հետո նշանակում ստացա պատվոպահական վաշտում։ 5 տարի ծառայեցի որպես դասագիր հրամանատար, այնուհետև որպես պատվոպահական վաշտի հրամանատար։ Արդեն 14 տարի։ Հայկական բանակի տարեդարձներին նվիրված շքերթների շատ մանրամասներ թերևս արդեն մոռացվել են, բայց դեռ երկար կհիշվի պատվոպահակախմբի տղաների մարտական զենքով ներկայացված զինվորական ցուցադրությունը, որն աշխարհում հայտնի է դեֆիլե անվամբ։ Պատվոպահակային վաշտի մասնակցությամբ դեֆիլեն առաջի անգամ կատարվել է 2009 թվականի հուլիսի 31-ին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի հիմնադրման 15-ամյա հոբելյանի արարողության ժամանակ։ Իմ ղեկավարման տարիների ընթացքում մոտավոր 80-ից 90 պետական դիմավորումներ եմ կատարել, օտարերկրյա պաշտոնյաների դիմավորման արարողություններ։ Ամենահիշարժան դիմավորումներից առաջնայինը Հռոմի Պապի այցելությունը 2016 թվականին Հայաստանի Հանրապետություն, երկրորդը Ռուսաստանի Դաշնության նախագաների դիմավորումները, երրորդը Գերմանիայի Դաշնության Հանրապետության նախագահի դիմավորումը։ Օրնի բուն 4-ից 5 ժամ քրտնաջանու լարված վարժանքներ շարահարապարակում, անկախ եղանակային պայմաններից, կատարվող ամեն շարժման ու վարժության մանրակրկիտ մշակում և հղկում, և որ ամենակարևորն է, զինվորական կարգապահություն։ Մինչ այսօր բոլոր միջոցառումները անցկացվել են, 1000-ից ավել միջոցառումներ, և բոլորը կատարվել է փայլուն ձևով, բարձր մակարդակով, ինչ հարիր է հայկական բանակին, հայ զինվորին։ Առաջիկայում վաշտի հերթական սրընդափոխությունն է, իր 3 տասնամյակից ավելի կենսագրության եւս մի էջն է բացում պատվոպահական վաշտը պետության ու բանակի վաղբաօրվա հանդեպ հույսով ու հավատով։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Մեր հաջորդ տեսանյութը Մանուկյանների ընտանիքի վերածննդի պատմության մասին է։ 44-օրյա պատերազմից հետո բազմաթիվ որդեգորույս ընտանիքներ ոչ միայն չհանձնվելու կամք և ապրելու ուժ, այլև վճռականություն ունեցան չափազանց դժվարին որոշում կայացնելու հարցում։ Մեր օրի անմահ հերոս Արշան Մանուկյանի ընտանիքն ամիսներ առաջ համալրվել է եւս մեկով։ Փոքրիկ Անգելինայի սպասված ծնունդը նոր հույս է, նոր պատմության սկիզբ, որը պարտավորեցնում է առաջ նայել և լինել ուժեղ։ Գեղարքունիքի մարզի Վարդաձոր գյուղում է ապրում մերօրյա հերոսներից մեկի, Արշան Մանուկյանի ընտանիքը, որտեղ արդեն 6 ամիս է ապրելու նոր հույս ու լույս է ծագել։ Անգելինաս, որ նոր էր ծնվել, գրկում է ես իրտես ունենց է լեցվում, մենց է ինեղվում, չգիտեմ հետի ինչ սկազմունք էր, հպարտություն է ապրում, թե ցավ է ապրում, թե երեխիս կորուստի ցավն ավելի մեծ էր, քան դժվար էր իմ համար։ Հետո քիչ-քիչ Անգելինաս փոխեց մեր կյանքը, սկսեց աշխուժություն բերել մեր ընտանիքում, մեզ համար, հիմա էլ իրա հետ ապրում ենք, արդեն մենք ժպտում ենք Անգելինայիս հետ։
Տիկին Արմինեն անկեղծանում է, նորից երեխա ունենալու որոշում կայացնելը չափազանց դժվար էր, ռիսկային տարիք, առողջական խնդիրներ ու հոգեբանական ծանր ապրումներ։ Սակայն ամուսնու հորդորները, որդեկորույս մյուս ընտանիքների վերածննդի պատմությունները իրեն պայքարելու ու նոր կյանք պարգևելու ուժ տվեցին։ Մի անգամ ամուսնուս ասաց, ինչ ենք ապրում, առ գնանք, հասնենք մեր արշամին, արշամս փոքր է, երևի մեր կարիքն ավելի շատ ունի, ամուսինս ասաց, ինչ ես այդպես հանգանում, առ երեխա ունենանք, ապրենք, ապրեցնենք մեր երեխեքի։ Արշամս մի անգամ ամուսնուս երազել եկել, դե ես չէի ուզում երեխա ունենալ, որովհետև ցավս ավելի մեծ էր, ծանր էր։ Մի անգամ արշամս երազը գալիս Նելսոնին, ասում է, պապ, ինչի մաման չի ուզում, որ ես գամ։ Գնացինք բժշկի, բուժվեցի մի քանի ամիս, բժումներից հետո իմացանք, բալիկ եմ սպասնում։ 6 ամսական դստեր ու որդու Արշամի միջև ծնողները շատ նմանություններ են գտնում, բայց միևնույն ժամանակ գիտակցում են, Արշամն իրենց որդին է, իսկ Անգելինան նոր ծնունդ է, նոր սկիզբ։ Ու հիմա մեկ նպատակ ունեն՝ մեծացնել դստերը սիրով ու ջերմությամբ, օգնել նրան հասնելու իր նպատակներին։ Աչքերը նման է, Անգելինայի աչքերը, Արշամի աչքերի նման է։ Ու մեկ էլ խելոքությունն է շատ նման։ Արշամս էլ շատ խելոք չէր ուզում, ես ծնված օրվանից ոնց որ պահանջներ չէր ներկայացնում։ Այս կողմով որ անցնում ենք, ուշադրությունը եղբոր նկարներին է, սենց հետը ձեն է տալիս, կոսում է, թևերով թափահարում է։ Երկար ու դժվարին ճանապարհ անցնելուց հետո տիկին Արմինեն ռազմաճակատում որդի կորցրած մյուս ծնողներին էլ հորդորում է զավակ ունենալ ու ոչ մի դեպքում չհանձնվել։ Ասում է, պետք է լինել ուժեղ ու շարունակել ապրել, ապրեցնելով իրենց հերոս տղաներին։ Խորհուրդ կտամ բոլոր մայրերին և կոչեմ անում բոլոր մայրերին, որդեկորուստ ծնողը երևի միակ իմաստը կյանքի գտնում է այս բալիկի մեջ, որ ցանկություն ունենում ապրելու, որ երեխին մեծացնի, ցանկություն ունենում ժպտալու երեխու հետ։ Մանուկյանների կրտսեր որդին Արշամը հրետանավոր էր, ջոկի հրամանատար, փոքրուց սիրում էր զինվորական գործը, ծառայության ընթացքում բազմիցս աչքի էր ընկել գերազանց առաջադիմությամբ, պարգևատրվել պատվոգրերով ու հասցրել դառնալ նաև հրետանային հետախուզական չափագրման Հայաստանի ռեկորդակիր 19 վայրկյան առավելությամբ։ Ինքնին մայրիմ սիրասուն էր դիմում, որ խոսում ենք, ասես մայրիմ սիրասուն, մեր մոտ պատերազմ չկա, մամ ջան, ի՞նչ պատերազմ, մայրիմ սիրասուն, դու միանանք ստացի, մեր մոտ կռիվ չկա։ Շատ եմ գնահատում իր անձարարքը, միևնույն ժամանակ շատ եմ հպարտանում, որ Արշամիս մայրն է, իրանք շատ լավ գիտակցաբար գնացել են բոլոր այդ քայլի հանուն հայրենիքի, հանուն մեզ, հանուն մեր այսօրվա ապրելու, մեր երեխաներին։ Արշամը զոհվեց պատերազմի երրորդ օրը ներքին հորաթաղում անոթաչուի հարվածից, հրամանատարի հետ միասին մարտական առաջադրանք կատարելիս։ Իր որդու երազանքները անկատար մնացին հանուն հայրենիքի, ասում է տիկին Արմինեն, շեշտելով միակ ցանկության մասին. Սահման պահող զինվորներին ուժ ու զորություն, իսկ Հայաստան աշխարհին հարատև խաղաղություն, որ բոլոր փոքրիկները մեծանան, ապրեն ու արարեն խաղաղ հայրենիքում։ Հովհանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, բանակային նորություններին ծանոթացեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում և նույն ժամին, կրկին առանձնացնելով և ամբողջացնելով բանակային առօրյային վերաբերող կարևոր թեմաները։ Մնացեք խաղությամբ և մինչև նոր հանդիպում։